Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս մի շատ հետաքրքիր անձնավորություն է, ով վաղուց է եղել մեր շոու բիզնեսում, մեր էստրադայում եւ ներկայացել է հետաքրքիր կերպարամբ։ Սասունցի Դավիթը։ Բարև ձեզ, Դավիթ, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ հրավերքը շմերժելու համար։ Նախ ինչպես եք։ Ձեզ շնորհակալ։ Մեծ սիրով։ Հրավերի համար։ Մեծ սիրով։ Ինչպե՞ս եք։ Լավ, փառք Աստծո։ Ստացվում է լավ մնալ այս օրերում։ Փորձում ենք, ձգտում ենք։ Ձգտում ենք։ Այս Սասունցի Դավիթ, դուք այդ անվամբ հայտնի դարձաք հանրությանը, ձեր հանդիսատեսին, ձեր արվեստը գնահատողներին։ Նախ սկսենք նաեւ ինչու Սասունցի Դավիթ։ Դե Սասունցի Դավիթ բազմիցս խոսել ենք այդ մասին, բայց ոչ մեր տաղավարում։ Ձեր տաղավարում այս նոր տաղավարում չէ, բայց այս ձեր գոլեգաների մեջ բազմիցս խոսել եմ, չեմ զլանա, նորից կասեմ, որ էպոս էինք նկարել, էպոսին էինք անդրադարձել եւ այդպես 4 տարբերակներով հոլովակներ նկարեցինք, այնտեղ Դավթի ծնունդներ, Դավիթ Գառնարած էր, այո, այնտեղ պատերազմներ Մելիքի հետ այդ հատվածը եւ ամուսնությունը Դավթի եւ Մահը։ Ու դրանք ներկայացրեցինք մեր թիմով, իհարկե Մարինե Թագակչյանն էր այն ժամանակ այդ 4 երգերը, որ գրեց, Կարինե Սուքյասյանը, Լուսինե Մարտիրոսյանը ռեժիսոր եւ Կարինեն էլ Սուքյասյան պրոդյուսեր։ Մի խոսքով այդ թիմով մենք միասին միահամուր ուժերով կարողացանք հանրությանը ներկայացնել հոլովակի տեսքով մեր էպոսը, որը որ այդ ժամանակ շատ հետաքրքիր նայվեց, շատ հետաքրքիր ընդունվեց, հետաքրքիր պրոյեկտեր եւ սիրվեց։ Չեմ կարող ասել, թե մենք 100%-ով կարողացել ենք արդարացնել էպոսը, այնպիսի բան է, որ բոլոր ժամանակներում կարելի է առադառնալ ու նորովի ներկայացնել, ավելի ճոխ, ավելի հետաքրքիր, բայց այդ ժամանակ կա շրջանում մենք կարողացանք անել այն, ինչ որ արեցինք։ Դա ո՞ր ժամանակաշրջան էր, որովհետև մեզ դիտում են նաև նոր սերունդի ներկայացուցիչները եւ թերևս ինենց համար մի քիչ դժվար լինի հիշել եւ այլն մտաբերել այդ թվականները։ Տեսեք, ես 2001 թվին զորացրվել եմ բանակից, եկել եմ, մինչ այդ էլ երկում էի, բայց որ եկա, ավելի խորացրեցի, դե բոլորիդ էլ հայտնի է, որ հիմնականում երկիշները, ովքեր որ հետագայում ճանաչում են ձեռքբերում եւ այլն, աշխատել են ռեստորաններում վարպետների հետ, այդպես աճել են, հետո նոր քայլեր են արել, ոմանց մոտ քիչ թե շատ ստացվել է, ոմանց մոտ ավելի են բարձրուկների հասը եւ այլն։ Ես տեղավորվեցի ռեստորաններում եւ սկսել եմ ռեստորանային այդ համակարգում աշխատել, որից հետո մինչև 2004-5 թիվներ, որ մենք ծանոթացանք այդ թիմի մարդկանց հետ իմ ընկերոջ միջոցով, ու էպոսը ծագեց այդպես իրենց գլխում, ես այնտեղ մեր ծանոթներից մեկի երեխայի հետ այսպես խաղում էի, մի քիչ կոպիտ, ու կողքից նկատեցին, որ ինչ որ Դավիթոտ բաներ եմ անում, այտենց։ Եվ իսկապես, ու իրանց մտքում այդ միտքը ծագեց, որ հլը տես ոնց որ Սասունցի Դավիթը լինի բանը, բայց ես ուշադրություն չէի դարձնում իրանց, ես երեխու հետ էի էլի խաղում։ Ու այտենց մի ակնթարթում այդ միտքը առաջացել է իրանց մոտ ու անցել ենք գործի։ Հրաշալի։ Դա եղել է 2006 թիվը, որ Դավթի ծնունդ, Դավթի Գառնարած, ու տենց ավարտեցինք, հետո 8 թիվը մինչև ավարտել ենք ու վերջ, դրանից հետո արդեն մայրս Գայանեն Աստվածատրյան, այո, որ դեռ վաղուց էլ երգեր գրում էր եւ ասենք ինքը շատ երաշտական, շատ խորը, շատ էմոցիոնալ կին ա եղել իր ամբողջ կյանքում ու սկսեց ներդրում անել նաև իմ շոու բիզնեսյան բնագավառում, այո,
Ու այդտեղ արդեն հենց առաջի երգը, որ մի անգամից Սասունցի Դավիթից անցում եղավ որպես նորություն, որտեղ բոլորը սպասում էին, դա ավարտեցինք, հետո ինչ պիտի անենք, մայրս այդտեղ օգնության ասավ ինձ և գրեց Մարալ երգը, ահա, որը մինչ այսօր էլ բոլոր ռեստորաններում գրեթե առաջի երկրորդ երգը երգում են բոլոր վայրերում 2009 թվից մինչև այսօր։ Ցավոք, քչերին է հայտնի, որ այդ երգի հեղինակը ձեր մայրն է։ Ну, կարող է, հա, բայց հիմնականում մենք ասել ենք, նշել ենք։ Եվ ոչ միայն այդ երգը, այնտեղ մենք ունենք նաև մեկը հունիսի երգը, որ ամեն մանուկների տոնի կապակցության բոլոր բակերից, պարտեզներից հնչում է ու հիմնադարել և բոլորովին վերջերս էլ մեր Խաչիկի Եղոյան հետ, որ 2009 թվին, 10 ներեղություն, 10 թվին նկարահանեցինք մեկը հունիսին, այս տարի որոշեցինք թարմացնել ու նոր հոլովակ նկարահանեցինք և ամբողջ այդ իմ երկրորդ ալբոմը բոլորն էլ մորս գրած երգերն էին, հետո դրանից հետո նաև անդրադարձել ենք արդեն հոգևոր երգեր էր գրում մայրս իր կյանքի վերջի տարիներին արդեն, իր այդ հիվանդության ընթացքում, ու այսօր այդ հոգևոր երգերն էլ կան։ Մինչև վերջ ստեղծագործել է ձեր մայրը, լուսահոգի։ Դավիթ, ինչով էր պայմանավորված ձեր անցումը երգարվեստից, մի պահ պարզապես կարելի ասել դուք չքացաք, չկայք, այլևս չեք երգում, դա կարող ենք կապել ձեր հոգևոր որոշման հետ, ձեր մոտեցումների հետ, թե ոչ։ Այո, կարող ենք կապել, որովհետև ես ժամանակին ավելի այսպես հիմնային մտածում է և գիտեի, որ դա է միայն ճշմարտությունը, որ պետք է այս ոճային, այսինքն մեր մշակութային երգերը թողնել, եթե հաճախում ես եկեղեցի, եթե դարձի ես եկել, եթե ապաշխարել ես և դա դարձել է քո կյանքի միակ ընթացքը, և դու պետք է միայն երգես հոգևոր երգեր և մեր մշակույթին չանդրադառնաս այլևս, այդպես էի մտածում և ասեմ ինչի էի այդպես մտածում, որովհետև ցանկացած մանուկ իրեն, որ ասում են ինչ-որ մի բան, ինքը մանուկ է, եթե ժամանակին շոու բիզնեսում նոր քայլեր էի անում, մանուկ էի այդտեղ և շատ բաներ չէի հասկանում, գլուխ չէի անում ու ինձ ամեն մի խորհուրդ տվող, եթե դա լինես ճիշտ թե սխալ, ես մանկան նման այդ բնակավարում մանուկ լինելով, չհասկանալով շատ բաներից, ես կարող էի հավատալ և անել այդ և հետո նոր 5-6 կամ 10 տարի հետո նոր հասկանայի, որ ես դա պետք է չանեի այդպես, դա պետք է էլի պահպանեի, բայց անեի այսպես, որ ես տանուլ չտայի, չտուժեի։ Եվ նույնը տեղի ունեցավ իմ դարձի գալուց հետո եկեղեցուն, աստծուն նվիրվելով և այդտեղ նոր մանուկ լինելով և այդտեղի ամեն ինչը ընդունելով որպես միայն ճշմարտություն, եկեղեցին դե բնականաբար իմ տունն է, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, եկեղեցու հետ կապված երբեք թույլ չեմ տա ինձ բերանս բացել և ինչ-որ բան ասել քավլիցի, բայց կարող են հայտնվել քո կյանքում մարդիկ, ովքեր որ նմանատիպ խորհուրդներ տալով կարող են փչացնել քո կարիերան, նմանատիպ խորհուրդներ տալով կարող են քո գործը հիմնովին ընդհատակ, Այո, ոչինչ չհասնել, չհասկանալով, որ դա երկար տարիների չարչարանք եւ աշխատանք է, ներդրում է, քրտինքը։ Եվ դու մանուկ լինելով այդ որոշ մարդկանց ասասները ճշմարտություն ընդունելով բոլորովին դադար տաս և հետո անցնելով 10 տարի հասկանաս, որ արդեն շատ ես դու
բաց թողում արել, կտրվել, նորից վերականգնել եւ նորից լինել այն Դավիթը, որը որ 10 տարի առաջ ընդհանրապես խնդիր չուներ եւ բոլոր հարթակներում, բոլոր բեմերում, բոլոր համերգներում, բոլոր արսանիքներում պահանջված էր, դա չի կարող նույնը լինել, որովհետեւ դու այդ աշխատանքը չես տվել։ Դա պետք է լիներ 10 տարի առաջ հերթականությամբ, այսպես քարը քարի վրա շարելով, կառույց ունենալ, որպեսզի այսօր էլ անցնելով 10 տարի հետո այդ կառույցը իր ճիշտ նպատակին ծառայեր։ Բայց ամեն դեպքում չեմ հուսահատվում, իմ ուրախությունը այն է, որ ես այսօր իմ անբաժան մասնիկն եմ հոգևոր կյանքը, եկեղեցին եւ հավատքը, բայց Աստված այս տարիների մեջ նաև իմաստություն տալով, հասկանալով անգամ, որ դա չքան էլ որ քո անբաժան մասնիկ նաև առաջին տեղում է ինքը գտնվում քո համար եւ մշակույթը նոր երկրորդ տեղում, այնուհանդերձ պետքա չթողնել մշակույթը եւ պետքա նորից կատարել մեր գուսանների շերամների կոմիտասից սկսել։ Այնտեղ շատ-շատ արժեքավոր բաներ ունենք մենք հայրենիքի վերաբերյալ, ծնողների, քույրերի, եղբայրների եւ այլ եւ այլ, ինչու՞ չէ նաեւ սիրո երկեր։ Իհարկե։ Դավիթ, կարող եմ ենթադրել ձեր այս խոսքերից, որ դուք վերադառնում եք։ Գիտեք ոնց, որ ասեմ, այսպես տրամադրվել եմ, որ այն ինչ որ առաջ կար, դա վերականգնեմ, դա իմ կողմից շատ բարդ բան է դա անել հիմա այսօր, որովհետև նախ դրա համար շատ ներդրումներ է պետք, երկրորդն էլ ժամանակ է տալը։ Մի բան, որ կարա լինի, որպիսի նորից այսպես ամեն ինչ հին մակարդակի հասնի, դրանք լինում են օրինակ երկեր, որ իրանք միանգամից են դիտեր դառնում, ոնց եղավ Մարալը, չէ՞, որ միանգամից ինքը առաջի հորիզոնականները գրավելով գնաց։ Ահա։ Եվ դա բնական եղավ։ Ես շատ ջանքեր չգործադրեցի դրա համար, մայրս ընդամենը 5 րոպեում գրեց այդ երգը։ Այո։ Եվ ես այդ երգը վերցրել եմ, գնացել եմ մեր սիրելի Մարտին Միրզոյանի մոտ, մեր այսպես ասած վարպետի մոտ, որ մինչև հիմա իմ համար ինքը առաջի տեղում է, եւ ինքը այդ երգը դարձրեց երգ։ Եթե ինքը չկպներ այդ երգին, այդ երգը չէր դառնա, այդ երգը ինչքան էլ դա գեղեցիկ երգ լիներ, չէ՞, ամենայն դեպս պետքա վարպետները ձեռք տան գեղեցիկ բաներին, որ ել ավելի գեղեցիկ դարձնա, եւ ես էլ երգեցի ու ինքը միանգամից բնական ձևով այսպես դա միանգամից բում արեց։ Ուզում եմ ասել, հիմա էլ եթե նմանատիպ երգ լինի, որը որ են որ ասում է դարը մեկ անման երգեր ծնվում էլի, որ միանգամից այսպես, հնարավոր է, հա, որ առաջվա կարգավիճակը լինի։ Բայց որ ասեմ, ես շատ եմ կենտրոնացած, որ ինչ որ առաջվա այդ կարգավիճակին, ոչ, ես հակված եմ այսօր ավելի վերցնել մեր այն ավելի արժեքավոր, ոչ թե որ միայն կոմերցիոն կողմին նայեմ, այլ ավելի արժեքավոր մեր ժողովրդական երկերը, Սայատնովա, Հավասի, Շերամ, այնտեղ Ջիվանի, Աշոտ, մի խոսքով Եվ նորովի ներկայացնել հանդիսատեսին, այո։ Ասենք այն ինչ որ իմ գույնն է, ես կարող եմ իմը տալ, իմը դնել դրա մեջ եւ իհարկե չփչացնելով այն հիմնական հիմքը, իրաց դրած երկի մեջ այն ուղղությունը, ես իմ գույնը դնել դրա մեջ եւ ունենալ ինչ որ մի նորովի տարբերակ իմ կատարմամբ։ Դա չան, խոսելով մշակույթից եւ մեր այժմյան այն երաշտությունից, որ լսում են երիտասարդները, կարծես մի սարսափ երազ լինի ինձ համար։ Չեմ ասի ամբողջապես այդ վիճակն է տիրում շոու բիզնեսում, բայց կարծես համատարած բնույթ է կրում։ Սոս ցանցերում հնչում են անճաշակ երաշտություններ, հեռուստատեսությամբ անճաշակ, YouTube-ում անճաշակ, եւ ամենասարսափելին այն է, որ այդ անճաշակ երաշտությունը դիտելույթուն է ապահովում, միլիոններից ավել։ Այսինքն, ինչ որ մի աղջիկ կիսահակնված կարող է երգել լալայ լալայ, եւ այդ լալայը բերի դիտելույթուն միլիոնից ավել, եւ հակառակը մարդը երգի կոմիտաս,
ու դա դիտեն շատ քիչ քանակով մարդիկ։ Լավ, ինչով է պայմանավորված այս անկումը։ Այս անկումը պայմանավորված է սոցցանցերի պատճառով, որովհետև բոլորը այդտեղ կարողացան տեղադրել ամեն ինչ, իրենց ջուր խմելուց բռնած, իրենց ուտելուց, ամեն ինչը։ Այո։ Այսինքն ազատ մի հատ դաշտ ստեղծվեց, հարթակ տրամադրվեց բոլորին, ովքեր որ կարող են երևալ, եւ հետո TikTok-ներ եւ այլ եւ այլ, որը որ անկառավարելի է եւ ոչ մեկ չի կարող դա կառավարել։ Իսկ ժամանակին, օրինակ 2004 թվին է YouTube-ը, իմ հիշելով 2004 թվին էր, որ YouTube-ը ստեղծվեց։ Եվ այդ ժամանակվա երկիշները, ասենք 5, 6, 7, մինչև սոցցանցերը իրենց զարգացումը դեռ չէին հասցրել, այդ աճը չէր եղել սոցցանցերի, մենք հեռուստատեսային երկիշներ էինք բոլորս, եւ այն ժամանակ բոլորին չէր տրամադրվում եթեր։ Իհարկե։ Ոչ բոլորն էին կարողանում եթեր դուրս գալ։ Եվ եթե ինչ-որ մեկը պլստում էր, ձեր ասած նմանատիպ մեկը հայտնվում էր եթերում, միանգամից փակվում էր, կամ փակվում էր, կամ շատ խոսակցությունների արդյունքում էր հետո փակվում եւ այլն, ուզում եմ ասեմ, այսօր անկառավարելի է, այդ է պատճառը։ Չէ, բայց տեսեք, այստեղ ինչա ստացվում, այսինքն այն ինչ մատուցում են, դա ընկալում են հանդիսատեսը, ընկնդիրը, դա այսինքն այն ժամանակ կառավարվում էր, որպիսի լիներ որակյալ երաշխություն, երկիշները որակյալ լինեին, համապատասխան լինեին, բեմական այդ վիճակը լիներ իրանց մոտ։ Այսինքն հեռուստատեսությունը քիչ թե շատ կառավարում էր այդ ամենը։ Ես չեմ ասում, այն ժամանակ էլ է եղել այդ ծանոթ կարգավիճակը, միշտ է եղել։ Այո։ Միշտ հեռուստատեսության ժամանակով էլ է եղել, եւ ծանոթներն էլ են առաջ գնացել, անծանոթներն էլ, եւ այլ եւ այլ։ Մի խոսքով եղել է միշտ, հա, եւ կլինի։ Բայց այլ բան է, երբ որ արդեն բոլորին է տրամադրվում այդ հարթակը։ Դա սարսափելի։ Հա, դա սարսափելի է արդեն։ Եվ անկառավարելի։ Այո։ Տեսեք, Դավիթ, շատ մեր երկիշներ, դերասաններ, արվեստի գործիչներ, չդիմանալով Հայաստանի այս պայմաններին, այո, ֆինանսական առումով առաջին հերթին մեկնում են երկրից։ Եվ ես բոլորովին նրանց չեմ մեղադրում։ Այնց հետաքրքիր է, դուք ինչպես եք մնում, ինչպես եք դիմադրում։ Ինչի՞ չեք մեկնում դա։ Գիտեք, տեսեք, ինձ հրավերներ իրոք շատ են եղել մանավանդ Միացյալ Նահանգներից, որ գնամ, այնտեղ ապրեմ, այնտեղ ռեստորաններում աշխատեմ, գիտեք, այնտեղ հնարավորությունը ավելի շատ է, հակառակ դեպքում չէին հայտնվի բոլորը այնտեղ, բայց այդ այն ժամանակահատվածներ, որ իմ երեխաները մեկը մյուսի հետևից սկսեցին ծնվել եւ մանր էին, եւ ես ուղղակի չկարողացա թողել եւ մենակով գնալ այնտեղ աշխատել, հետո տարիներ անցնել, նոր կարողանա իրանց բերել եւ այլն։ Ես ունեմ ընկերներ եւ բարեկամներ, որոնք գնացել են այդ ճանապարով 2 տարի, 3 տարի, ոչ իրենց կնոջն են տեսել, ոչ երեխաների հետ են շփվել, որը շատ բարդ է, այսինքն ինչքան կարողություն պիտի ունենաս, որ կարողանաս դիմակայել դրան։ Այո, հա, ես չեմ մեղադրում իրենց, իրենք էլ այդ ճանապարհն են ընտրել, ոնց որ, բայց ես չկարողացա, ես ուղղակի իմ կարողությունը չհերիքեց, ես չկարողացա, ես ճիշտ չգտա այդպես։ Ես չեմ մեղադրում իրենց։ Այո։ Միգուցե իրանք ճիշտ գտան այդպես։ Կարողացան դիմակայել։ Ես ճիշտ չեմ գտնում այդպես, իմ համար դա ճիշտ չի, չկարողացա։ Ու այդպես մեկը մյուսի հետևից ծնվելով, իմ ներկայությունը պարտադիր էր, որ իրենց կողքին լինեի, իրենց մեծացնելու այդ ընթացքին իմ ամեն ինչը, իրենց իմ ներդրումը պարտադիր էր, եւ չէի կարող ուղղակի գնալ։ Ու այդ պատճառով ես մնացի, ես չեմ ասում, որ մշտական գնայի մնայի, որտեղ մշտական չեմ էլ կարող, բայց գուցե աշխատելու նպատակով որոշ մի քանի տարի։ Գիտեք, բոլորն են ասում աշխատելու նպատակով, բայց հետո չեն։ Գիտեք, որ ինձ թվում է, որտեղ գործը կապում է ամեն դեպքում, եւ անընդհատ աշխատանք ու չեն կարողանում, բայց մի պահ բոլորն էլ կտրվում են, գալիս են, նորից գնում են, դեն մեղադրելու չի։ Բոլորովին մեղադրելու չի։ Մարդը պետք է աշխատի, եւ բոլորն էլ ուզում են կոմֆորտ ապրել, լավ ապրել, իսկ ինչու ոչ։ Իսկ ինչու ոչ, իսկ ով է դա արգելելու։
թող երկիշներին էստեղ ապահովեն լավ համերգներ, հաճախ, թող ժողովրդի վիճակը լավ լինի, որ ժողովուրդը կարողանան այդ տոմսերը գնել և իրենց սիրած երկիշների համերգների ներկա գտնվեն, երկիշներին լավ վարձատրեն, երկիչը երբեք չի գնա էստեղից։ Միգուցե հրավեր լինի գնա երկի, ինչ-որ համերգի, Եվրոպա, Միացյալ Նահանգներ ու վերադառնա, բայց ինքը չի գնա այնտեղ մնա, որովհետև իրեն ապահովել են այստեղ այդ ապրուստը, իր կոմֆորտը, հարգանք մշակույթի մեջ, երկիշների, դերասանների հանդեպ։ Այդ տեսեք, մենք ասում ենք ինչու ոչ, ինչու չգնան, այո, երկուսս էլ ունենք այդ մոտեցումը, սակայն չէ, որ մենք լավագույններին կորցնում ենք, գնում են այնտեղ, աշխատում են և ինչ են աշխատում։ Ես բոլորին վերջերս մի հարցազրույց արեցի մի երգչուհու հետ, ով 15 տարի ինչ բնակվում է Միացյալ Նահանգներում, 2 տարին է ինչ երգում է Դավիթ, այսինքն այն մնացած բոլոր տարիները աշխատել է, բանվորություն է արել իր աղջիկալով եւ այլ, այդ դժվարությունները հաղթալով, այսինքն մեծամասնությունը անցել են այդ դժվարությունները, գնում են եւ զրոյից, չասեմ մինուսից, սկսում են նորից ոտքի կանգնել, հասկանում եք, ցավալի բան է իհարկե։ Այո, Դավիթ, խոսենք ձեր ծրագրերի մասին, ապագայում որտեղ ձեզ տեսնենք, ինչ նոր անելիքներ ունեք։ Դե նոր անելիքները պայմանավորված են իմ ստուդիան էլ կա, ձայնագրման ստուդիան, տաղավարը, որ ես զբաղվում եմ այդ գործիքավորումներով, ձայնագրություններով, և այսօր արդեն իմ գործունեությունը, ներդրումը նաև կարող եմ անել իմ ստուդիայի շրջանակներում։ Այո։ Եվ որ ասեմ, այդպես լոնքերով պատրաստվում եմ ինչ-որ բաներ անել, ոչ, բնական եմ թողել ամեն ինչ ստացվի, վերսներ երգել այն երգերը, ինչպես մի քիչ առաջ խոսեցինք, մեր մշակույթային այն արժեքները վերսնել, երգել, դրա հետ համատեղ նաև մի քանի կոմերցիոն գործեր անել։ Ինչու ոչ, այսպես բնական ձևով ընթանանք առաջ և տեսնենք, որտեղ է ամեն ինչը կորշնվի, կամ քանի տարի հետո, մի քիչ շուտ, մի քիչ ուշ, Աստված գիտի, բայց սա անում եմ, էլի եմ ասում, ոչ թե ինչ-որ բարձունքների մասին եմ ես մտածում, ժամանակին են ինչ-որ ինձ տրվել էր, ինչ-որ մի չափ վերելքի, ես դա ապրել եմ, ես դա ունեցել եմ, և կարծես թե բավարարվել եմ դրանով, որովհետև այդ վերելքներին չափ չկա, ինչքան էլ մարդ բարձրանա, էլի եթե այսօր մենք վերցնենք մեր շոու բիզնեսյան են ամենասիրված երկիշներին, որ ունեն, հասել են ինչ-որ միտեղ, բայց որ նայենք ընդհանուր աշխարհի շոու բիզնեսի մակարդակով, տեսնենք, որ ինչքան ցածր են, չէ, և ինչքան գնալու տեղ կա, մի խոսքով լավ բան է այդ տենդենսը, որ մարդ ուզում է աճի, առաջ գնա իր գործի մեջ, չեմ երբեք վատաբանում դա, լավ բան է, բայց պետք է ոնց որ չտարապելել էլի այդ ցավով։ Դժվար չի, արդյոք դերեղություն, դժվար չի ճանաչում ունենալուց հետո, երբ փողոցում բոլորը ձեզ ճանաչում են, մոտենում են, նկարվում են, հետո գա մի շրջան, որ ընդհանրապես ձեզ չճանաչեն, այդ ուշադրությունը այլևս չլինի, դժվար չի այդ շրջանը։ Ես կարող եմ իմ վրա օրինակը չբերել, ես կարող եմ բերել օրինակը, օրինակ մեր անգամ այդ սովետական միության ժամանակվա ճանաչված երգիչներին, օրինակ վերցնենք, եկեք Օֆելիա Համբարձումյան, Ռուբեն Մաթևոսյան, հեռու չգնանք, այո, մեր վարպետները, Ռուբեն Մաթևոսյանը այնպես է ինքը երգել, այնպես է ներկայացրել հայ ժողովրդական երգը, որ ես այսօր չեմ կարող մատնանշել իրանից այն կողմ տղամարդ երգիչների մեջ ինչ-որ ժողովրդական, կան շատ լավ գույներ, բայց ինչ-որ մեկին, որ կարողանա այդ հզորությամբ ու այդ մասշտաբով ներկայացնել այդ շնչային կառուցվածքով, այդ ձայնային տվյալներով և այդ գրագիտությամբ կարողանա մոտենա հայ ժողովրդական երգին, մենք չունենք։ Ես Ռուբեն Մաթևոսյանի մասին խոսացի, բայց եկեք խոսենք, որ Ռուբեն Մաթևոսյան և այսօրվա այժմյան սերունդ, արդյոք մեր մեծն հայ ժողովրդական վարպետին
Այս օրվա մանուկները, երիտասարդները, որ ինքը դուրս գա փողոց, կմոտենան նկարվելու, կճանաչեն, իհարկե ոչ։ Ինչ օրինակ։ Մենք չէ պետք է ասենք, որ գիտեք ինքը ով է։ Մոտեցեք եւ նկարվեք այն։ Դե հիմա տեսեք, մենք խոսում ենք այս պարադոքսից, սոցցանցերի, էլի, սրանա, այս անկմաննա բերել, էլի, որ այս անվանտեր մարդիկ, որոնք որ պետքա սերունդներ ամբողջ ճանաչեին, բայց այսօր մոռացության են մատնում։ Պետքա ինչ որ մի հատ մեծ հոբելյանական երեկո կազմակերպեն եւ բոլորի էկրանների առջև նորից ցույց տան, որ էս մարդն է, որ նոր սերունդները, հա մամ, հա պապ, հա, այսպես։ Այսինքն դաստիարակությունը նաև հա պետք է, այո, տանը։ Ես էլ իմ մասին չեմ խոսում։ Ես ինձ դրեցի մի կողմ։ Դուք հրաշալի օրինակ բերեցիք։ Հրաշալի օրինակ։ Դուք 4 երեխա ունեք, եթե չեմ սխալվում։ 5 երեխա ունեք, Աստված պահի։ Ձեր երեխաները ձեր ուղությունը կունենան։ Երկիջ, արվեստի մարդ, լսողությամբ բոլորն էլ իմ համար այս վաղ տարիքում դեռ լավ են։ Չեմ ուզում ասեմ հիանալի են, հիանալին հետո կերևա, հեն թե ոչ, բայց կարծում եմ հաստատ երաժիշտներ են լինելու, երկիջներ են լինելու, բոլորն էլ, հա, որտեվ ես տեսնելով իրենց տվյալները, ես կարծում եմ, որ ուրիշ տեղ ուղակի չի կարող տանել, եթե անգամ այլ մասնագիտություն էլ ունենան, երկն ու երաժշտությունը պարտադիր պետք է իրենց ուղեկցի ամբողջ կյանքում, որտեղ անսլուխ մարդ իմ տանը չկա։ Այո։ Ու դա իմ համար ուրախալի մի հատ փաստ է, որտեղ եթե ես անսլուխ երեխա ունենայի, ծանր էի տանել, չէ, անկեղծ ծանր էի տանելու, որ անսլուխ երեխա ունենայի, թեպետ եվ անսլուխ երեխա ունենալը ոչ երաշտական ընտանիքներում բնական է, եւ իրենք ծանր չեն տանի, բայց իմ պարագայում հաստատ ես ծանր էի տանելու, բայց փառք Աստծո, որ բոլորն էլ սլուխով են, աղջիկս կանոնահարուհի է ապագա եւ դաշնակահարուհի, այո, մնացածն էլ իր հետեւից այսպես գնում են, էլի։ Հրաշալի, առաջ Աստված։ Առաջ Աստված։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, շնորհակալ եմ գեղեցիկ, հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար։ Հուսամ ես ձեզ հետ նորից կհանդիպեմ մեր տաղավարում, արդեն ներկայացնելով ձեր ստեղծագործությունները, աշխատանքները։ Հուսանք արչեվում թող ամենակարևորը մեր երկրի վիճակը լավ լինի։ Երկար ու ձիգ դարերով թող մեր պետությունը միայն հզորանա եւ պատերազմ չտեսնի, թող բարգավաճի, թող երջանկանա, թող ամենակարևորը, ինչքան էլ մենք այս մեր այժմյան վիճակից ելնելով նեգատիվը, չարությունը, կռիվները, վիճաբանությունը մեր ազգի մեջ միմյանց հանդեպ նեգատիվ ունեմ շատացել, բնական է, դա մեր վիճակից է, որովհետեւ բոլորին յարթեր նախանգարված այսօր, միմիայն խաղաղություն եմ ցանկանում մեր երկրին, մեր սահմաններին, մեր զինվորներին, միանգամից որպես եզրափակիչ խոսք նաև անդառնանք մեր այն բոլոր կորցրած հայորդիներին եւ իրենց ընտանիքներին անդառնանք, մեր մխիթարական խոսքը ասենք, մի խոսքով էլի մեր ցավակցությունը հայտնենք, այո Դավիթ, մենակ Աստված կարա իրանց մխիթարի, որովհետև խոսքա չէ, ժողովրդական ասում է, քաշողը գիտի, աշողն ինչ գիտի, չէ՞։ Ճիշտ է։ Այսօր ցավոք սրտի իրենց ընտանիքներում այդ ողբերգությունները կատարվել են, թող Աստված մխիթարի իրենց, եւ սրանից հետո է թող միայն լավն ու բարին լինի մեր ազգին, երբեք ցավով իշտ էլ չտեսնենք։ Ու արդեն հետևանքն էլ բնականաբար թե մեր շոու բիզնեսում, թե մշակույթի հարթակներում, թե բոլոր հարթակներում արդեն խաղ մտնելորդ կտիրի եւ այդ էլ մեզ ոնց որ ուժ կտա, որպեսի առաջ շարժվենք մեր գործի մեջ, մեր ընտանիքներում, ամեն ինչի մեջ։ Միանում ձեր բոլոր բարեմաղթանքների, ձեր խմբագրությանն էլ մաղթում եմ բարգավաճում, լավ եթերներ, առողջ եղեք բոլորդ, ձեզ լավ օր եմ մաղթում,
ու միշտ առաջ։ Անչափ շնորհակալ եմ ձեզ բարի մաղթանքների համար, միանում եմ նաև ձեր խոսքերին, հույս ունենք, որ իսկապես բարին կհաղթի չարին։ Հաղթել է, հուսով ենք։ Գողգոթայի վրա։ Շատ բարի, թերևս այսօր այսքանը, հյուրս Դավիթն էր, իսկ մենք կհանդիպենք խոստանում։